Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են։ Շատ հավանական է, որ հենց այս ամսում Մերկուրին երկու անգամ մտնի Վեներայի հետևը, բայց մեզ դրանից ինչ։ Հաճելի է։ Ո՞ւ հեշտ է, թե դե կտտցնես օդի անգը, այդ իմնա որ գրուզալիկա։ Դեր կաց մրդոն։ Մերկուրին մտել է Վեներայի հետևը մրդոն։ Արի տես Մարգարիտան ինչ ծաղիկա, արի։ Մենակ թե չէ հասկացա, ինչի տենց դիեզերական արագությամբ։ Դու գրուզավիկ են չես, դու մետալալում ես, մետալալում։ Վայ Վումանս Վումանս, յուրաքանչյուր երեքշաբթի և հինգշաբթի 22:30-ին Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։